չէ։ Դա արդեն եղել է։ Մեզ ինչ որ յուրահատուկ բան է պետք։ Իմ կարծիքով դու չափն անցնում ես զեր։ Հա։ Շախ ու մատ։ Սպասիր, Պետյա։ Ես ուրիշ կայլ եի ուզում անել։ Իսկ սրան ինչ կասես։ Շախ ու մատ։ Նորից։ Ինչ արած։ Մի անգամ էլ խաղանք։ Խաղանք։ Ես ու Կատյան այսօր ուզում էինք Սատանայի անիվ նստել։ Բայց այն դեռ չեն միացրել, այնպես որ ամբողջ օրն ազատ ենք։ Անիվ։ Դա ինչ անիվ է։ Հսկայական։ Սպոսայգում է։ Այնտեղից հիանալի տեսարան է բացվում։ Դա։ Ես միտք ունեմ։ Դա։ Ինչ։ Գիտեմ, թե մեզ ինչ է պետք։ Սատանայի անիվ։ Դու կբարձրանաս անիվի վրա, իսկ ես վերևից կնկարեմ։ Դու վերևում, իսկ ամբողջ քաղաքը ոտքերի տակ։ Ներիր ձեր, տրամադրություն չունեմ։ Դո, դա յուրահատուկ նկար կլինի։ Միայն պատկերացրու։ Չեմ էլ ուզում պատկերացնել, ես ոչ մի տեղ չեմ գնա, ու դու ինձ չես համոզի։ Ում է սպասում, բարձրացիր, մի կերպ կտեղավորվես։ Իսկ գլուխդ կարող ես անցքից դուրս հանել։ Ձեր, իսկ դու գիտես, թե սա ոնց է աշխատում։ Չիմանալու ինչ կա, դրանից էլ հեշտ բան։ Պատրաստ ես։ Գնացինք։ Հրաշալի է, ամբողջ քաղաքը երևում է։ Ուշադրություն, նկարում եմ։ Սա ինչ է, ինչ է կատարվում։ Առանց խուճապի, ես հիմա կգամ։ Ձեր, ես վախենում եմ, իջեցրու ինձ։ Չեմ կարողանում, ինչ որ բան փչացել է։ Ձեր, գիտես թե դու ով ես։ Գիտեմ, ուղակի կատարելություն, բայց սա իմ մեղքը չէ։ Սպասիր էստեղ, ոչ մի տեղ չգնաս, ես մերոնց օգնության կկանչեմ։ Լսիր, Բորյա, սա ինձ դուր չի գալիս։ Ուրեմն չգաս իմ ետևից։ Փոխր այգին փակ է, մենք էստեղ ինչ գործ ունենք։ Լսեցիր, սարսափելի է։ Դա քամին է, մեզնից բացի էստեղ ոչ ոք չկա։ Գնանք այգի դոյին փրկելու։ Թրակ, դու կմտնես մեքենան։ Բուլ, դու այն կքշես։ Կատյա, իսկ մենք հեծանիվներով կգնանք։ Տուրբոզավրեր առաջ։ Առաջարկներ կան։ Ուրիշ ելք չկա, ստիպված ենք պտտել անիվը, որ դոն իջնի։ Պետյան ու Բորյան են գալիս։ Ոչ ոք չշարժվի, ձեր, թաքնվիր։ Տես, մենք մենակ չենք, դուք էստեղ ինչ գործ ունեք։ Ես ու Պետյան վիճում ենք, կարելի այն լաբիրինթոզը կես ժամում անցնել, թե ոչ։ Իհարկե կարելի է։ Իսկ դու կարող ես ապացուցել։ Ուրեմն ժամանակը գնաց։ Ինչ ես մտածել, Կատյա։ Բուլ, տարածքը արդեց շուտրակի համար։ Թրակ, դոյին անիվի վրայից հանիր, տոր և անկի, ձեզ համար հատուկ հանձնարարություն կա, Բորյային ու Պետյային պահել լավիրինթոսում։ Ներսում ինչ-որ բան փոխեք, օրինակ մուտքի տեղը։ Տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ես ինչ անեմ։ Փորձիր հեռու մնալ դոյից, երբիչնի։ Ոչինչ չեմ հասկանում, մենք արդեն 100 անգամ ես լաբիրինթոսով անցել ենք և միշտ 2 րոպեից ելքը գտել։ Ուրա։ Այ
վերցրածիր ինձ վրա եւ դուրս բեր դոյի։ Այ ուրա։ Դո, այնքան ուրախ եմ, որ քեզ հետ ամեն ինչ կարքին է։ Ձեր, դու, դու։ Հա, քեզ ժամում չհասցրիք։ Եկեք մեր հետևից, մենք ձեզ դուրս կբերենք։ Սպասի, հիմա ես քեզ ցույց կտամ։ Օգնեցեք։ Ցույց կտամ քեզ։ Մամա։ Ձեղվիր գրանցվել կոճակնո, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ինչ հրաշալի օր է։ Դե ինչ, զբաղվենք առավոտյան մարմնամարզությամբ։ Մարմնամարզություն անելու տրամադրություն չունեմ։ Ավելի լավ է գնամ արևահարվեմ։ Ինչ լավ է թռնում ձեռը, եթե միայն ես էլ կարողանայի։ Քեսմելու է, երևի քնել եմ ուսը երազում եմ տեսնում, զիլ է։ Երբ արտանամ, անպայման կխնդրեմ, որ ձեռն ինձ թռնել սովորեցնի։ Ձեր, ձեր, սպասիր։ Անկի, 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 քնել ես ինչ է։ Ձեր, երազումս այնպես էի թերչում։ Չես կարող ինձ սովորեցնել։ Թերչել, ոչ մի խնդիր, հիմա կսովորեցնեմ։ Թրիչքներին անցնելուց առաջ պետք է յուրացնել անվտանգության տեխնիկան։ Իսկ երբ ենք թռնել սովորելու։ Համբերություն, նախ անվտանգության տեխնիկան, ուրեմն այսպես։ Եվ վերջը, հարցեր կան, անկի, քնել ես ինչ է։ Ով է քնել, շատ ուշադիր լսում եմ, շատ։ Ուրեմն, կարող ենք անցնել թռիչքներին, թռիր, միայն ոչ շատ բարձր։ Ես, բայց ես թռչել չգիտեմ։ Գլուխս տարար քո անվտանգության տեխնիկայով, ահա որ է, նույնիսկ մոռացել էի, որ դու թռչել չես կարող։ Դե լավ, մի բան կմտածենք։ Խնդրեմ, ասացի չէ, որ մի բան կմտածենք։ Իսկ դու վստահ ես, որ սա անվտանգ է։ Իհարկե, չէ, որ սա կաղնու կեղև է, երկաթից ավելի ամուր։ Հաշվարկներում փոքրիկ սխալ է եղել։ Որ արագություն հավաքես, թռիչ։ Ողջույն ընկերներ, իսկ որտեղ են Ձեռն ու Անկին? Մի քիչ է Լուկա հայտնվեց երկնքում։ Թռիչ կուղին մի քիչ կարճ էր, հաջորդ անգամ կստացվի։ Իսկ ինչ է այստեղ կատարվում։ Հիմա ամեն ինչ կբացատրեմ, Անկին խնդրեց, որ իրեն թռչել սովորեցնեմ, դե ես էլ։ Ձեր, սայլակը հենց այնպես թռչել չի կարող, դրա համար ցատկահարթակ է պետք։ Ցատկահարթակ։ Սա հարթակն է, որտեղից սկսվելու է թռիչքը, սրանք բռնակներ են սայլակի համար, սրանք ցատկահարթակի ամրակներն են, իսկ սա հարթակն է, որտեղ Անկին վայրեջք կկատարի։ Իսկ ես իրոք կթռչեմ։ Իհարկե, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա, տուրբոզավրեր առաջ։
Ուրեմն այսպես, բուլն ու տորը պատրաստում են ցատկահարթակը։ Դրակն ու անկին շինանյութ են հավաքում։ Ձերն ու դոն նշումներ են անում բայրեջքի համար։ Շշմելու բան կստացվի։ Հաջողություն, անկի։ Տես, դելտապլանը չկորցնես։ Մենք այն տատիկի սիրելի սպրոցից ենք պատրաստել, պետք է վերադարձնենք։ Պատրաստ, ուշադրություն, առաջ։ Զգոյշ, լապ, լապ, աչ, աչ, ձախ, ձախ, այ, տեսար, կեզ թրչել սովորեցրի։ Ուղակի, շշմելու էր։ Իսկ դու կարող ես սովորեցնել ինձ ծանրություն բարձրացնել։ Իհարկե, միայն սկզբում ստիպված ես յուրացնել անվտանգության տեխնիկան։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Լավ, ձեզ խելոք կպահեք, ես երեկորից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Ու, ավտոբուսը, հիմա գնացքից չեմ ուշանա։ Բաբա… Վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է, մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավարներին ու մի բան կմտածենք։ Ու տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունը հետո կպատմես, լավ, հիմա ժամանակ չկա։ Կարելի է շրջանցել գնացքը և հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը։ Բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք, տուրբոզավրեր դեպի գետ։ Կառուցենք ցատկահարթակ ու դոն կցատկի գետի վրայով։ Տոր հողի մեջ անցքեր փորիր, անկին շինանյութերը կբերի, տրակն էլ կսարքի ցատկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք, ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։ Ահա, երևում է այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամաց քշիր, դո շունչս կտրվեց։ Արագացրու զեր, ուշանում ենք։ Ոյ, գուցե տատիկին է ճամպրուկը պետք էլ չի։ Ձեր,
Եթե հոգնել ես, նստիր տանիքին։ Հետո, երկար է կանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում։ Պինդ բռնվիր, գնում ենք կարճ ճանապարով, թե չէ չենք հասնի։ Կարճ ճանապարը որն է։ Հիմա կտեսնես։ Վերջ տուր զայրատել ասամ։ Է, բայց ով էր գոռում, ես հո երեխա չեմ։ Համարյա տեղում ենք, մնում է միայն սարն անցնենք։ Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք։ Թունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է։ Բա, ես էլ վախեցա, ոչ մի վտանգավոր բան էլ չկա։ Ասում էի, չէ, վախենալու բան չկա։ Ո, ես ինչ լույս է։ Գնացքը, գնացքը, գնացքը։ Չէ, ավելի լավ է սարով գնանք։ Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ։ Սա անոթաչու տաքսի է։ Շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի։ Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Հաջողություն։ Դե ինչ, գնանք տուն։ Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարով։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հայ, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի ջոպե, մտածեցի, կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է, մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում, կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես սուր են կորել, սովորաբար մեկնում եկը միշտ ես տեղը լինում։ Նայիր, զեր, զեր։ Ա, ողջույն, գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի, իսկ ուր են բոլորը։ Գնաց են, մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ա, ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարով արքա բուլի։ Պայցարանի թրակին։ Աննկարագրելի տորին ու անգին։ Սարմանահրաշ ոյի։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում, մենք ինչ պիտի անենք։ Այնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքական դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Օ, ձևացնել, դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ, ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Ուի։ Ուղա։
Զիլե, շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ Մեկ, սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի, ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ, օրինակ գեղեցիկ ծաղկե փնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Ա, մտածեցի, մենք կարող ենք պարել։ Ո, հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։ Սա կլինի աշխարի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարքը չես տեսել։ Հապ։ Ահա։ Մեկ, երկու, երեք, չորս, տուրբոզավրեր, առաջ։ Այո, այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար! Մի շատ փոքրիկ խնդիր կա, տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող, մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել, հիմա ինչ անենք։ Ես գիտեմ, Պետյան կնկարի այն ամենն ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Ավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ինչ ուրախ է տղաներ։ Հա, բայց նախ պետք է մաքրենք տեղանքը։ Ա, զգուշացեք։ Լավ է, որ փափուկ վայրեջք կատարեցինք։ Հա, իրոք որտոր, արի օգնության կանչենք երեխաներին։ Ինչ-որ ձայներ լսեցի այս կողմ։ Տես, ցիրուցան եղած ճյուղերն ու քարերը հստակ նշան են, որ սառցե մարդը մոտակայքում է։ Նայիր, Բորյա, ահա։ Այստեղ գրված է, որ կեղտի մեջ տարօրինակ հետքերը նույնպես նշան են։ Սառցե մարդիկ, այստեղ են եղել։ Եթե նրանց լուսանկարեմ, աստղ կդառնամ, գնացինք։ Մենք սառցե մարդ ենք որսում, ուզում եք օգնել։ Նրանք գոյություն չունեն։ Մենք տեսել ենք նրանց հետքերն ու լսել ոռնոցը։ Գնանք, Ֆեդյա, մենք կապացուցենք նրանց։ Հիմարություն, կարելի է մտածել, թե տարօրինակ հետքերն ու ձայները նշանակում են, որ սառցե մարդիկ ու ոչ, սառցե մարդկանց չեն գտնի, բայց տուրբոզավրերին կգտնեն։ Շտապենք, պետք է նրանց բազայից հեռացնել։ Մեր հետքերը շատ լավ են ստացվում։ Սպասի, իսկ եթե նրանք չնկատեն։ Բորյան ասաց, որ ձայներ է լսել։ Սա պետք է որ շեղի նրանց։ Գնացինք։ Ահա, լսում ես, Ֆեդյա, սառցե մարդը մոտ է։ Միացրու տեսա խցիկը։ Դուրը պետք են յուղել։ Սա դռնից չէ, ձայնը լսվում է ընտեղից, որտեղ խաղում էինք, եկեք ստուգենք։ Այստեղ ինչ եք անում։ Մենք ոռնոց լսեցինք, ամեն ինչ լավ է։ Մեզ հետ այո, ձեզ հետ ոչ։ Բորյան ու Ֆեդյան սառցե մարդ են փնտրում, նրանք գոյություն չունեն, իսկ դուք ունեք։ Նրանք գալիս են, ավելի լավ է թաքնվեք բազայում, մենք նրանց կհեռացնենք։ Չգիտեի, որ սառցե մարդիկ այսքան հսկայական են։ Ո՞վ, Բորյա, նա շուտով կհասնի մեզ։
Բարձրացի ժայռի վրա, նա բարձրահասակ է, բայց ոչ այդքան. Մեզ չի հասնի. Բայց ո՞նց ենք իջնելու. Դրա մասին դեռ չեմ մտածել. Օգնեցեք! Ինչ են եղել, ինչ ձայներ են? Ես ընկա, սպասիր, ինչ ձայներ? Փրկեք մեկնում եք, օգնեցեք! Բորյան ենք էստեղ են! Իսկ ինչու է գորում? Բորյան ու Ֆեդյան երևի վտանգի մեջ են, պետք է օգնել. Տուրբոզավրեր առաջ! Մենք կփրկենք Բորյային ու Ֆեդյային, բայց նախ պետք է գտնենք նրանց. Թքած է ծարծե մարդկանց վրա, այլ չեմ ուզում հայտնի լինել. Գտել եմ ձեր քաջ որսորդներին, ահա նրանք. Անկի, դու կարող ես հասնել ընտեղ? Կներեք, ես բարձրահասակ եմ, բայց ոչ այդքան։ Եթե փայտերը սողոցեմ, կարող ենք փրկարար սղարան կառուցել։ Անհնարին ոչինչ չկա։ Սարձեմ արդու գործ է։ Ինչ տարբերություն, ես առաջինն եմ։ Գտեք Սարձեմ արդուն։ Իսկ ինչու եք այդ կանկեղտոտ։ Մենք կատակեցինք Սարձեմ արդու մասին, բոլորն էլ գիտեն, որ նրանք գոյություն չունեն, բայց անտառում լավ սղարան են գտել, ինքներդ տեսեք։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Վաղջույն, իսկ դուք էստեղ ինչ եք անում? Ճիշտն ասած, ֆիլմ էինք դիտում։ Բայց էլ չենք դիտում։ Ինչու, ֆիլմը վերջացավ։ Ոչ, եկավ հսկա թրակը ու փակեց ամբողջ էկրանը։ Վայ… Իմ սիրելի պոչը… Շատ լավ ֆիլմ էր, խոսք չկա։ Հասկանում ես, Տրակ, դու շատ խոշոր ես ու պետք ես գույշ ու շատ իրինես։ Այո, այո, խոշոր և շատ ծանր։ Բացի այդ ահավոր ծանրաշարժ։ Ներեցեք, չեի ուզում։ Ես շատ խոշոր եմ, ծանր ու անշնորք ու բոլոր իր խանգարում են։ Ողջույն, իսկ մենք քաղաք ենք գնում տեխնիկայի ցուցահանդեսի, կգաք մեզ հետ։ Իհարկե կգանք։ Տրակ, իսկ դու ինչ է, մեզ հետ չես գալիս։ Ես չեմ ուզում ձեզ խանգարել, ավելի լավ է ստեղ մենակ մնամ։ Դու մեզ չես խանգարում, բայց եթե կարծում ես, որ մենակ ավելի հետաքրքիր է, ինչպես կուզես։ Գնամ անտառում զբոսնեմ, այնտեղ ես ոչ ոքի չեմ խանգարի։ Ես ուրեմ ասել, այստեղ երբեք չեմ եղել, իսկ սա ինչ է։
Այս պատը կարոցել են նույն տեղում շատ ջուր հավաքելու համար, պետք է մոտիկից նայել։ Ոչինչ չի լսվում։ Լավ պատ է։ Անսարկություն, բայց ոչինչ, հիմա ես հոսքը դադարեցված է։ Ու ասաց, որ ես անշնորք եմ։ Այ քեզ բան, չգիտեի, որ նկար էլ գիտեմ։ Սավտարը, դուրս ամենեջ, առաջ։ Տեսեք ինչ փոքրիկ լուսացակներ ունի, ախր մթության մեջ ոչինչ չի տեսնի։ Տեսեք, սա էլ երևի մթությունից է վախենում։ Իսկ սա թրակին է նման։ Թրակը հիմա մենակ ձանձրանում է։ Եկեք զանգենք նրան։ Լավ միտք է։ Թրակ, լսում ես։ Թրակ, Պետյան է։ Ամեն ինչ պարզ է, թրակը ծնցուղ է ընդունում։ Մեր թրթակիցը հավորդում է դեպքի վայրից, միացնում ենք տեսախցիկը։ Պատնեշի վրա վթար է տեղի ունեցել, եթե պատը չդիմանա, ջուրը կարող է խորտակել քաղաքը։ Հա, տեսեք, այնտեղ թրակի ոտքերն են, իսկ ինքն ուր է։ Թրակն է այնտեղ կանգնած, այդ թրակն է պատը պահում, թե չէ պատը կփլուզվի, ու նրան մեր օգնությունն է պետք։ Առաջ, դիմացի թրակ, հիմա կօգնենք քեզ։ Բարեկամներս, այնքան ուրախ եմ, որ այստեղ եք։ Ուշացնել չի կարելի, մենք պետք է փակենք ջրի ճանապարհն ու օգնենք թրակին։ Քարը տեսնում եք, այս քարով կփակենք պատնեշի անցքը, բայց նախ պետք է հենարաններ դնել։ Տեսեք, թե ինչ եմ մտածել։ Անկի, դու պատրաստում ես հենարանների փայտերը, Բուլն ու Տորը մաքրում են տարածքն ու օգնում Անկի, Ձերը վերևից հսկում է իրավիճակը։ Դուրբոզավրեր, առաջ։ Արագ պետք է տեղադրել քարը։ Այսպես ավելի ապահով կլինի։ Թրակ, ինչ ուժեղ ես։ Ուհժար։ Շնորհավորում եմ, թրակ, հիմա դու հայտնի դեմք ես, քեզ հեռուստատեսությամբ են ցույց տվել։ Իսկ ինքնագիր կարելի է։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Հրաշալի եղանակ ես բոսանքի համար։ Պաղպաղակն էլ է շատ համեղ, տես թրջունները։ Վայ, այ, քիչ մնաց ընկնեի։ Տեսնում ես, դեռ ոչ ոք չկա, երևի շուտ ենք եկել։ Մի անհանգստանա, հիմա կհայտնվեն։ Ողջույն, բարեկամներ, այսօր ինչով ենք զբաղվելու։ Առաջարկում եմ զբաղվել սպորտով, օրինակ թռիչք բարձրությամբ։ Զգում եմ, որ պատրաստ եմ ռեկորդ սահմանել։ Հրաշալի միտք է, Ձերը որպես լավագույն ցատկող կլինի մեր մրցավարը։ Ահա նորից, իսկական տաղանդը միշտ սվերում է մնում։ Օ, թրակ, ֆուտբոլի դարպասաձողը մի քիչ ներքև իջեցրու, դրա վրայով ենք ցատկելու։ Պատրաստ, սկսում ենք։ Հոպ! Գեցես դո! Այսօր մի քիչ լավ չեմ զգում, ուրիշ անգամ։ Մի տխրիր, Տոր, քո աստեղային ժամն առջևում է։ Գերազանց է։ Թրակ,
Գերանը հնարավորինս բարձր դիր, զգում եմ, որ այսօր ռեկորդ եմ սահմանելու։ Պատրաստ, սկսում ենք։ Ահ, հրաշալի փորձ էր, Բուլ, հիմա ես քարի հետ ինչ անենք։ Քարը պետք է հեռացնել, բայց ախր շատ մեծ է։ Անհնարին ոչինչ չկա, Տոր, կարող ես քարը փոքր սալաքարերի բաժանել։ Իհարկե կարող եմ, դա ցատկելուց ավելի հեշտ է։ Իսկ ինչ կարիք կա սղոցելու։ Քաղաքային այգում արահետները վաղուց չեն սալարկվել, մենք նոր սալաքարեր կտեղադրենք գրանիտից։ Ճիշտ է, երեկոյան երբ այգին փակ է, մենք հին սալաքարերը կփոխենք նորերով, եւ այս քարը մարդկանց օգուտ կտա։ Շատ լավ միտք է, տուրբոզավրեր, առաջ։ Շատ ապրես, հրաշալի սալաքար ստացվեց։ Հիմա սալաքարը պետք է զգուշորեն տեղադրենք բուլի շերեփի մեջ և տանենք այգի, ենտեղ էլ կշարենք։ Առանց թրակի չենք կարողանա, դրա համար էլ նրան կտանենք մեզ հետ, խցիկի մեջ։ Հուրա, թրակը գնում է այգի։ Տուրբոզավրեր, առաջ։ Բեռնաթափի սալաքարերը։ Հիմա պետք է հանել հին սալաքարերը, Բուլ, այս աշխատանքը քեզ համար է։ Կշարես նոր սալաքարերը, Ձեր, օգնի տրակին, վերևից հետևիր, որ սալաքարերը հավասար են։ Այսա հավասար է, շատ լավ է, իսկ սա կարող էր և ավելի ուղիղ լինել։ Ինչ գեղեցիկ է։ Դո, ստուգիր, արդյոք ամեն տեղ լավ է շարած։ Ահա, հրաշալի է, թրակն իսկական վարպետ է։ Ինձ դուր եկավ, նույնիսկ չհոգնեցի։ Եկեք ամբողջ քաղաքի սալաքարերը փոխենք, անտարինն էլ, ես պատրաստ եմ։ Մյուս անգամ, թրակ։ Բայց այստեղ թողնել չի կարելի։ Գիտեմ, թե ինչ կարելի է անել, մենք այն կմանրացնենք ու ստացված քարերով կլցնենք այգու արահետները, որ անձրևի ժամանակ ջրափոսեր չլինեն։ Հոյակապ է, կարող ես մանրացնել սալաքարերը։ Իհարկե կարող եմ, դա ցատկելուց ավելի հեշտ։ Ահա եւ քո աստղային ժամը, Տոր։ Իհարկե, դա ցատկելուց ավելի հե Հրաշալի աշխատանք էր, բարեկամներ։ Շատ գեղեցիկ ստացվեց, ու հիմա էլ ոչ ոք չի ինքնի։ Պետյա, Կատյա, չեք ուզում ձեր տատիկի խոհանոցի սալիկները փոխել։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նաիշտ ուրբոզավրերին նոր սերաները։ Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի, եկեք գնաց գնաց խաղանք, բայց ես ամենակլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Դու, դու, դու… Չէ,
Գլխավոր ես եմ։ Դեսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել։ Իսկ ես ճանապարով ուր կհասնես։ Հենց ես տեղեր կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Մայ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Հակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը! Գնացքը! Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքը ստեղը դիր։ Ուրա, ես հաղթեցի, հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրարկապում։ Տո, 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 տո։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի ասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Ուրա։ Սար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, Տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, Տրակ, եկեք կամուրջը սարկենք, քանի մյուս գնացքը չի եկել։ Տրակ, հիմքերը շարիր, Տոր, դրանց համար փոսեր փորիր, Անկի, մանրախիճ բեռնիր, տուրբոզավրեր, առաջ։ Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկը ամենաարագն եմ։ Հա,
Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ուղակի հրաշք եմ, ինչ կասեք։ Սպասեք, ինչ որ բան է եղել։ Տատիկ, գրքերի ավտոբուսը եկավ։ Ինչ գիրք վերցնեմ այս անգամ փոքրիկ, ծովահենների մասին, հեքիաթ, գուցե տիեզերքի պատմությունը։ Տեսնենք այս անգամ ավտոբուսն ինչ ունի մեզ համար։ Բարև ձեզ, ինչպես եք, կարող եք հանգստանալ ստվերում։ Ինչ շատ գրքեր կան այստեղ։ Ինչ ընտրեցիր? Մանկական դետեկտիվների իմ սիրած շարքը։ Այդպես էլ գիտեի։ Ինչ? Հեյ! Տատիկ, ավտոբուսը շարժվեց! Տատիկ, կանգնիր, կանգնիր! Պետք է կանգնեցնել ավտոբուսը։ Տուրբոզավրեր, առաջ! Դու ամենաարագն ես, գնա ու բեր Պետյային ու Կատյային։ Մստեք։ Լավ, ասենք թե հասանք նրանց հետո։ Կարող եմ մոտենալ դեռանը, իսկ տատիկը ցատկի իմ հետևի նստարանին։ Դու, տատիկը չի կարող ցատկել այս արագության տակ։ Ճիշտ ես, թող դա պահեստային տարբերակ լինի։ Ոչ, դա միանշանակ բացառվում է։ Նայիր, ձերն էստեղ է։ Ձեր, զգույշ։ Ես այդպես էլ ուզում էի։ Իհարկե, բայց մենք ուզում ենք կանգնեցնել ավտոբուսն ու մեզ օգնություն է պետք։ Օգնությունն էլ ճանապարհին է։ Տեսեք, ճանապարհը վերջանում է։ Կանի դեռ ավտոբուսը ներքև է սլանում, այն կանգնեցնել հնարավոր չէ։ Անհնարին ոչինչ չկա, եթե կանգնեցնել չենք կարող, ուրեմն կստիպենք դեպի վեր շարժվել։ Հիանալի միտք է, ձեր գտիր թրակին ու անկին, մենք շտապ նրանց օգնության կարիք ունենք։ Տոր, մեզ 30 աստիճան թեքություն է պետք։ Տրակ, դու պետք է հարթեսնես բարձունքը։ Իսկ ես կփորձեմ փոխել ավտոբուսի ուղությունը։
Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Կարծում եմ ես սա կվերցնեմ։ Իսկ Հիպոլիտի համար բեռնատարների ուրախ արկածները։ Թեև խոսող բեռնատարներ իհարկե գոյություն չունեն։ Այ, խոսող բեռնատարներ, ծիծաղից կմեռնեմ։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ուրեմն այսպես, շոկոլադը, ելակի, վանիլային… Զեր, այդքան պախպաղակը քեզ համար մի քիչ շատ չէ։ Չէ, չափաբաժինները շատ փոքր են։ Լավ, համոզեցիր, կստանաս քո պախպաղակը։ Չափաբաժինները փոքր չեն, իսկ եթե կոկորդը ցավի… Ոչ մի տեղս էլ չի ցավի, ես աշխարհի ամենաառողջ տերոդակտիլն եմ։ Լավ, գնանք պախպաղակ բերելու, մեզ էստեղ սպասիր։ Թե չէ մեկ էլ տեսար, մարդիկ նկատեցին, որ թրչող սարքը պախպաղակ է սիրում։ Դե լավ, համոզեցիք, սպասում եմ, միայն թե շտապեք։ Ու բանանի, բանանի պախպաղակ էլ վերցրեք։ Ինչ է կատարվում։ Եթե նա հիվանդանա, մեղավորը դու ես։ Դե լավ, դանդաղ կուտի ու չի հիվանդանա։ Իդեպ որտեղ է զերը։ Զեր։ Ես ծնցված եմ, հենց նոր տեսա, թե ոնց ափի մի մասը փլվեց գետի մեջ, ես փրկեցի Տոբիկին, հերոսական արարք։ Իսկ դու չես օրինում։ Ինչու պիտի օրինեմ, ես աշխարհի ամենաճշմարտախոս պտերոդակտիլն եմ, եկեք ինձ հետ, ձեզ ամեն ինչ ցույց կտամ։ Այ քեզ բան, սա այսպես թողնել չի կարելի։ Ճիշտ է, բայց ինչ անենք։ Պետք է հարթեցնել ու ամրացնել։ Ահա, ափերն ամրացնելու համար հատուկ էկո աղյուսներ կան, դրանք կարելի է տպել մեր հրաշք տպիչով, ճիշտ է զեր։ Խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա։ Պետյա, խնդիր կա, ասենք թե ափն ամրացրինք, իսկ բույսերը… Եթե ծածկենք աղյուսներով, դրանք կթաշնեն։ Ուրեմն պետք է մեկ ուրիշ տեղ տնկենք։ Իսկ գետապն ամրացնելուց հետո այն հրաշալի վայր կդառնա զբոսանքի համար։ Հոյակապ ծրագիրը, Պետյա, մենք կտպենք աղյուսներն ու ես դրանք տեղ կհասցնեմ, դու կտեղափոխես բույսերը, Տորը կշտկի թեքությունը, Անկին կամրացնի, Թրակ, դու ինձ վրա կբեռնես աղյուսները, Տուրբոզավրեր, առաջ։ Բացի այդ, պետք է այսպիսի պատնեշք կառուցել։ Դրակ, դու կմնաս այստեղ, բազան պետք է թաքցնել։ Նորից ամենահետաքրքիրը բաց եմ թողնել։ Այստեղ մեկն էլ կա։ Ահա, հիմա։ Դո, բոլոր բույսերը փրկված են։ Մի անհանգստանատոր, ամեն ինչ կարգին է։ Ուրեմն անցնենք գործի։ Ավելի հարդ, ահա…
Նորից ստիպված եմ բոլորից շատ աշխատել. Ինչ գեղեցիկ է, չէ՞, Բուլ. Լավ աշխատեցինք. Կարծում եմ բոլորն էլ արժանի են պարգևի. Ես կարծես թե գիտեմ թե նա ինչ է խնդրելու. Կարծես թե ես էլ. Ինչը կարող է ավելի հաճելի լինել, քան ափին նստած մայրամուտով հիանալը. Այո, իրոք որ հիանում ես գեղեցիկ տեսարանով, բախբաղակ ես ուտում ու... Ծիծաղելու ինչ կա, ես գեղեցկության մասին եմ մտածում.